Իսկ ինչ իրավիճակում է մեր տնտեսությունը այնուհանդերձ բարդ, բավականին բարդ իրավիճակում է, երբ որ արտաքին պարտքը հնայի կեսից կեսը եւ մի քիչ նույնիսկ ավելին է կազմում։ Արտաքին պարտքի երկրորդը քննարկվել արտաքին պարտքի երկրորդ հավաքել բոլոր ցանիշները, ըստ ներս ամառված է։ Արտաքին պարտքի մասին ներս ամառված ցանիշները եւ դրա դեռ շատ հեռու են իրենց սամուրային դիրքից։ Եվ դա ինձ ցույց է տալիս տնտեսություն, որ այդ առումով ամեն ինչ կարգավորված է։ Ավելի պետք է ասեմ, Հայաստանը միշտ աչքի ընկել իր բարդաճանաչ պահվածքով, իր պարտքի սպասարկման տեսակետից։ Ինչ վերաբերում է պարտքի բերին, պետական բյուջեի վրա սպասարկմանը, ապա պետք է ասեմ, որ նվազել է այս տարի, որտեղ 13 եւ 14 թվականները այս սպասարկման ամենածանր տարիներն էին, սպասարկում, որը բխում էր 8-9 թվականների հեկտաժամի արդյունքով ներգրավված զարգային միջոցների սպասարկման։ Իսկ ձեր բնութագրմամբ ինչ իրավիճակում է Հայաստանի տնտեսությունը հիմա, եթե չափազանցված են երկրորդ նախագահի դիտարկումները, որ սնանկացման եզրին է, ապա ինչ իրավիճակում է Հայաստանի տնտեսությունը? Գտնում է այնպիսի մի իրավիճակում, որ իրավիճակում գտնում է հարևան երկրների տնտեսությունը, այսինքն ռուսական սանկցիաների արդյունքները նկարաբար տարածվել են այն բոլոր երկրների վրա, որոնք ինտենսիվ առևտրատեսական կապեր ունեին Ռուսաստանի դաշնության հետ, այդ երկրներից մեկը Հայաստանն է, եւ այդ ազդեցությունը նկարաբար տարածվել է նաեւ Հայաստանի։ Ամսի 13-ին, ապրիլի 13-ին լրանում է վարչապետ Հովիկ Աբրամյանի պաշտոնավորման 1 տարին։ Պաշտոնը ստանձնելիս Հովիկ Աբրամյանը խոստացավ հավասար պայմաններ գործարարների համար ստվերի կրճատում։ Դուք որպես քաղաքական, հա, իշխող քաղաքական ուժ ներկայացնող գործիչ, կարող եք այսօր արձանագրել, որ ստվերը կրճատվել է գործարարների համար հավասար պայմաններ ապահովել, թեկուզ ոչ 100%-ով կամ գոնե քայլեր արված։ Այո, ես կարող եմ ասել, որ այդ ուղղությամբ հետևականորեն քայլեր են կատարվում։ Որոնք են դրանք և ինչու տեսանելի չեն հանրությանը։ Հանրությանը ինչպես կարող է տեսանելի լինել մի բնութագրում իրականացող քայլերը, եթե հանրությունը այդ բնութագրում չի, հանրությունը ստերի մեջ է, որ տեսանելի լինի։ Դուք պետք է հասնեք տնտեսվարողներին և նրանք կասեն, շատ տնտեսվարողներ, և կասեն նաև ձեր դատավարներն այդ մասին գրել, որ հիմա շատ տնտեսվարողներ նույնիսկ դժգոհություններ են արտահայտում, բայց եւ ստվերի կրճատում է տեղի ունենում եւ հավասար պայմանների ավելացում է տեղի ունենում։ Հետևականորեն այդ ձեր կողմից նշված ուղղություններով աշխատել իրականացվում։ Շնորհակալություն։